Այսօր ինձ համար պատմական օր է։ Տարիներ հետո մեր ժողովուրդը նույնպես կարձականքի, որ փետրվարի 9-ին սկսվեց հայ ժողովրդի քաղաքական գարունը։ Քաղաքական համագործակցություններ, նույնիսկ դաշինքներ շատ են ունեցել, բայց որպես կանոն դրանց հիմքում ընկած է եղել իշխանությունը։ Մի փոքր դրվակ միայն կարող եմ առանձնացնել, երբ արդեն անկախության գաղափարը հասունացել էր և սովետական միությունը կանգնել էր անխուսափելի գործարման առաջ, եղավ այդպիսի մի համագործակցություն հանուն անկախության հանրաքվեի, բայց դա արդեն ավարտվող գործընթացի եզրափակիչ մի միջոցառում էր։ Իսկ այսօր մենք, ես պիտի մեծագույն գոհունակությամբ հատկապես դրա մասին խոսեմ, երբ մենք ծանր ազգային ողբերգության առաջ ենք կանգնած, մեծագույն չարիքը տիրում է մեր ժողովրդին, այսօր ես անդրադառնալով Խաչիկ Մանուկյանի մի բանաստեղծությանը, գրեցի Հովհաննես Թումանյանի խոսքերը կարծես շրջվում են, այնտեղ ինքը ասում էր, և պոետներ, որ իրենց շուրթերը չեն պղծել անեծքով, այսօր նրանք արդեն կարող են ազատություն ու հայրենիք փառաբանել, մեզ մոտ հակառակն է սկսվում։ Խաչիկ Մանուկյանը, որ սիրո, գեղեցկության, լույսի բանաստեղծն է, մերօրյա մեծագույն բանաստեղծը, նա հանկարծ խոսում է այս բացասական երևույթների դեմ, ամփոփ ասեմ, ըստ էության նա իր գրչով պատերազմ է հայտարարում այսօր մեր ժողովրդին բռնադատող ուժերի դեմ։ Իհարկե բոլոր համագործակցությունները ողջունելի են, բայց երբ այդ համագործակցությունը ուղղված է հավերժությանը, աշխարհը չունի բացարձակ ժողովրդավարություն, աշխարհը մեծ հաճույքով խոսում է բացարձակ բռնապետության մասին, խոսում են բացարձակ միապետության մասին, բայց երբեք չէին համարձակվում բացարձակ բառը կապել ժողովրդավարության հետ։ Այսօր ներկա է մաթեմատիկոս, այսօր մեզ հետ է պարոն Բարսեղյանը, և ուզում եմ հատկապես իր ներկայությունից օգտվելով ասել, որ մենք այս եզրահանգմանը բացարձակ ժողովրդավարությանը եկել ենք մաթեմատիկական ճանապարհով, և առանցքում մի խնդիր է, ով է երկրի տերը, քաղաքացին, ինչ է նշանակում ժողովրդավարություն, քաղաքացիների կարողականության համատեղում, քաղաքացիները ինչպես են մասնակցում պետության կառավարման իրենց իրավունքին, պետք է մասնակցել իրավահավասարորեն, պետական համակարգ արդյոք ապահովում է այդ իրավահավասարությունը ողջ ընթացքում, պարզվում է ոչ, ու սա ակնհայտ է ամբողջ աշխարհի համար, բայց հիմա այնպես է ստացվել, որ աշխարհը չի գտել լուծումը, լուծումը գտնված է Հայաստանում, որ քաղաքացին իր իրավահավասարությունը պահպանի պետության գործունեության ողջ ընթացքում, և ինքը լինի տերը։ Տեսեք, մեր սահմանադրության նախագծում, որը գիտեք կարող է շատ փոփոխությունների ենթարկվել, ի վերջո նախագիծ է, և բոլոր նրանք, ովքեր նախագծի ինչ-որ կետի վրա մատնանշելով ասում են, մենք չենք միանում, որտեղ այդ նախագծում այս ինչ կետը կա, իրենք ցույց են տալիս իրենց ներսում եղած թույնը, անազնվությունը, որովհետև նախագիծն այն բանի համար է, որ դնես, քննարկես, ավելացնես, պակասեցնես։ Մեր նախագծում պարլամենտական քվեարկությունների մասին միշտ ասվում է պատգամավորների, քաղաքացիներից ստացած ձայների մեծամասնությամբ, ոչ թե պատգամավորների ձայների մեծամասնությամբ, այլ պատգամավորների ընտրության ժամանակ քաղաքացիներից ուղղակիորեն ստացած և ընտրության վերջնական փուլում չանցած պատգամավորներից իրենց փոխանցված ձայների քվեարկությամբ, քաղաքացին դառնում է արժեք, և ամեն պատգամավոր քվեարկելուց առաջ հիշում է, ես քվեարկում եմ 15,718 ձայնով, դա նշանակում են 15,718 մարդու ներկայացուցիչն եմ ընդամենը, ամենի չանգամանորեն հաշվի առված, բայց այսօր ինձ համար հատկապես նշանակալի է ինչով, քիչ առաջ շատ լավ ասվեց, մեն իշխանության դեմ պայքարը դա ժողովրդի ներուժի մատուցման հիմնական գործոնն է, պատկերացնում եք, ես անուններ չտամ, խոսել եմ Հայաստանի ղեկավարների հետ տարբեր առիթներով, և նրանց մոտ բոլորի մոտ համոզում կա, որ պիտի մեն իշխանություն լինի, այսինքն երկրի ներսում տարաձայնություններ պիտի չլինեն, սահմանադրության մեջ գրված է, ապահովում ենք իշխանության ճյուղերի տարանջատումը, սակայն նույն սահմանադրության մեջ ասվում է, իշխանության մի ճյուղ ենք ձևավորում, նաև իր հերթին կձևավորի մյուս ճյուղերը, այսինքն նաև բացարձակ սուտ է, սուտը մտցրել են մեր էության մեջ։ Այսօր ինչն է ուրախացնողը, այդ
հապիկար մտածողության տեր քաղաքական ուժերը 2014-15 թվականներին պարտակեցին բացարձակ ժողովրդավարության այս նախագիծը ուղղակի թաքցրին եւ գիտեք որ ինչն էր պատճառը որովհետեւ իրավագետ մասնագետներ էին քննարկում եւ երբ նրանք սկսեցին ծանոթանալ տեսան որ առարկել հնարավոր չի այսինքն ներկայացված է մի բան որ հավասարազոր է որ ասես մութը ավելի լավ է քան թե լույսը եթե իրենք դեմ խոսեն եւ այն աշխանի սարսափեցին որտեղ ի վերջո մասնագետ է որ ասացին եկեք այսպես անենք ընդհանրապես չքննարկենք եւ պարտակվեց ես չէի կարող պատկերացնել որ 21-րդ դարում հնարավոր է այսքան մամուլի արկայության պայմաններում նախագիծ հասցնել նախագիծը ոչ միայն հասցրին այլ հետո հրապարակավ հայտարարեցին այլ ընտրանք չկա միայն Սեր Սարգսյանի դավաճանական ազգադավ հակաժողովրդավարական սահմանադրության նախագիծն է եւ բթամիտներ որ տասնամյակներ շարունակ առանց խորանալու երևույթի մեջ հենց այնպես ասել էին մենք խորհրդարանականի կողմնակից ենք այսինքն իշխանության մի ճյուղի ձևավորման եւ նրանից մյուս ճյուղերի ձևավորման ոչ թե իշխանության ճյուղերի տարանջատման համակարգի կողմնակից դրանք էլ ասել էին վերջում սա էլ խորհրդարանական է բայց մեր ժողովրդին պարտադրվեց ահավոր մի բան որը նույնիսկ խորհրդարանական պետությունների համար անհասկանալի է մեղմ եմ ասում այսօրվա երբես ասեցի այսօր սկսվում է Հայաստանի քաղաքական գարունը եւ սա մեծագույն ավետիսն է որ կարող ենք մենք քաղաքական գործիչներս ներկայացնել անցյալում կատարված այդ մեծ խոժանությունը նախ ոչ ասելն է հետո գիտեք ոչ իմ առաջարկությամբ ավելին ես ասել եմ արդյոք պետք է գրել այս պաստառը բայց մեր գործընկերներն ասացին ոչ մեկ անպայման պիտի գրենք որ պահանջում ենք բացարձակ ժողովրդավարություն